Սպառնացել են պայթեցնել Մոսկվայում Հայաստանի դեսպանատունը։ Անհայտ անձինք հայտարարել են Մոսկվայում Հայաստանի և Բելարուսի դեսպանատներում պայթյունի սպառնալիքի մասին, պահանջելով զորքերը դուրս բերել Ղազախստանի տարածքից։ Այս մասին հայտնում է ՏԱՍՀ-ն՝ հղում կատարելով իրավապահ մարմիններում սեփական աղբյուրներին։ Նախորդ օրը հայտնի դարձավ, որ պայթյունի սպառնալիքով նամակ է ուղարկվել Հայաստանի և Բելարուսի դեսպանատների էլեկտրոնային փոստին։ Անհայտ անձինք պահանջել են, որ երկրների զորքերը դուրս բերվեն Ղազախստանի տարածքից։ Գործակալությունը հայտնել է զրուցակիցը։ Նրա խոսքով շենքերը հետազոտվել են, պայթուցիկ սարքեր կամ պայթուցիկ նյութեր չեն հայտնաբերվել։ Հիշեցնենք, հունվարի 2-ից Ղազախստանում զանգվածային անկարգություններ են սկսվել, հանգեցնելով կառավարության հրաժարականի։ Երկրում երկու շաբաթով արտակարգ դրություն է սահմանվել։ Ղազախստանի նախագահը հայտարարեց, որ ահաբեկչության վտանգը հաղթահարելու երկրի ներսում իրավիճակը կայունացնելու հարցով դիմել է ՀԱՊԿ-ին։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որպես ՀԱՊԿ ԱԽ նախագահ, Ղազախստանի դիմումով անմիջապես խորհրդակցություններ սկսեց ՀԱՊԿ երկրների ղեկավարների հետ և հայտարարեց, որ իրավիճակի կայունացման և կարգավորման նպատակով ՀԱՊԿ-ն հավաքական խաղաղապահ ուժեր կուղարկի Ղազախստան։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ Հայաստանը ՀԱՊԿ խաղաղապահ ուժերի կազմում զինվորականներ է ուղարկել Ղազախստան։ Խոսքը շուրջ 100 զինծառայողի մասին է, որոնք պետք է զորախմբի կազմում ապահովեն ռազմավարական նշանակության օբյեկտների պահպանությունը։ Ադրբեջանցիները կրակ են բացել Վերին Շորժայի հայկական դիրքերի ուղղությամբ, փաստինֆոն տեղեկացնում է։ Վարդանիսի տարածաշրջանի Վերին Շորժա համայնքում ադրբեջանական զինծառայողները կրկին փորձել են սադրանքի դիմել։ Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել, ինչի արդյունքում փոխհրաձգություն է սկսվել։ Վերին Շորժա համայնքի ղեկավար Արտյոմ Երանոսյանը փաստինֆոին տեղեկացրեց, որ ինքը ևս լսել է կրակոցի ձայները, կապվել է դիրքապահների հետ և տեղեկացել, որ թշնամու կրակը լրացվել է։ Կրակոցների ձայները ես լսել եմ, տղաների հետ խոսել եմ, հակահարված են տվել, լրացրել թշնամու կրակը, չեն թողնում գլուխ բարձրացնեն։ Ադրբեջանցիները կրակել են դիրքերի ուղությամբ, մերոնք էլ համապատասխան կրակոցներով, առայժմ լրացրել են, տեղեկացրել է Վերին Շորժա համայնքի ղեկավար Արտյոմ Երանոսյանը։ Կյանքում առաջին անգամ զգացի, որ իմ թիկունքում կանգնած է պետությունը, Նիշանյանը ազատ արձակման մասին։ Պոլսահայ մտավորական լեզվաբան Սևան Նիշանյանը շնորհակալություն է հայտնել Հունաստանում ՀՀ դեսպանությանը և դեսպան Տիգրան Մկրտչյանին իրեն ազատ արձակելու հարցում անհավանական ջանքեր գործադրելու համար։ Դեսպանը օր ու գիշեր աշխատեց, նա ոչ մի րոպե ինձ մենակ չթողեց, իմ կյանքում առաջին անգամ զգացի, որ իմ թիկունքում կանգնած է պետությունը, առանց որևէ պայմանների և առանց որևէ տատանման, բոլորովին այլ զգացում, դա լավ է, ես չգիտեի, ֆեյսբուքյան իր էջում գրել է Նիշանյանը։ Հայ լեզվաբանը նաև նշել է, որ դատարանը վճռել է դադարեցնել իրեն կալանքի տակ պահել է Նիշանյանի խոսքով, հնարավոր է, որ ինքը ստիպված լինի որոշ ժամանակով հեռանալ Հունաստանից և գուցե ապրի Հայաստանում։ Հունաստանի կառավարությունը չի երկարաձգել պոլսահայ մտավորական լեզվաբան Սևան Նիշանյանի Հունաստանի քաղաքացու հետ ամուսնացած լինելու կապակցությամբ ձեռքբերված կացության իրավունքի ժամկետը, որը լրացել է դեկտեմբերի 29-ին։ Նիշանյանը դեկտեմբերի 30-ին ձերբակալվել էր կացության կարգավիճակի ժամկետի լրանալու պատճառով։ Սևան Նիշանյանը, ով 2014 թվականին Թուրքիայում 17 տարվա ազատազրկման էր դատապարտվել, բանտից փախուստի էր դիմել 2017 թվականի հուլիսի 14-ին։ 2017 թվականի հուլիսի 25-ին Նիշանյանը հայտնել էր, որ ապաստան ստանալու համար դիմել է Հունաստանի իշխանություններին։ Նիշանյանը Թուրքիայում ձերբակալվել էր Իզմիրի Սիրինջե գյուղի իր սեփական այգում իբր ապօրինի շինարարություն կատարելու համար։ Թուրքական մամուլն այդ ժամանակ գրում էր, որ Սևան Նիշանյանի ձերբակալությունը իշխանությունների սարքած գործն է, քանի որ մտավորականը բազմիցս հանդես էր եկել թուրքական կառավարության բացերի հրապարակային քննադատությամբ։ Սիրոսի վարչական դատարանը որոշում էր հրապարակել համաձայն, որի Սևան Նիշանյանն ազատ էր արձակվել։ Քննարկում ենք հարցամար 63-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու և 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյան, համեցեք պարոն Դումանյան։ Շնորհակալություն։ Մեծարգող վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բյուջեից վերաբաշխվում է ընդհանուր առմամբ 128,439,000 դրամ, որից առաջինը 98,400,000
ծառայություն 401,000 դրամ գումարը դրամաշնորհային պայմանագրի հիման վրա հատկացվում է պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոն ՊՕԱԿ-ին հետևյալ աշխատանքների իրականացման համար. Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Լոռի Բերդ համայնքի Լոռի Բերդ ամրոցի 10-11-րդ դարեր Պարսպապատի հարավ-արևմտյան հատվածին և երկրորդ բաղնիքին հարող հատվածների պեղումներ, Լոռու մարզի Լոռու Բերդ համայնքի Լոռու Բերդ ամրոցի Միջնաբերդի պարիսպների հարավ-արևմտյան հատվածի եկեղեցու և երկու բաղնիքների ամրակայման, նորոգման և վերականգնման գիտանախագծային փաստաթղթերի մշակում, Լոռու մարզի ամրակից գյուղի ռուսական եկեղեցու 1846 թվականի ամրակայման, վերականգնման և տարածքի բարեկարգման գիտանախագծային փաստաթղթերի մշակում, Թավուշի մարզի Սրվեղ վանական համալիրի 13-րդ դար ամրակայման, վերականգնման և տարածքի բարեկարգման գիտանախագծային փաստաթղթերի մշակում, Թավուշի մարզի Թավուշ ամրոցի 10-րդ դար պարիսպների, կից կառույցների եկեղեցու ամրակայման, վերականգնման և տարածքի բարեկարգման գիտանախագծային փաստաթղթերի մշակում, երկրորդ կետը 20,138,000 դրամ գումարը ներառյալ ավելացված արժեքի հարկը դրամաշնորհային պայմանագրի հիման վրա հատկացվում է Հնագիտության և ազգագրության ինստիտուտ ՊՕԱԿ-ին, Հայաստանի Հանրապետության Թավուշի մարզի Բերդ համայնքի Թավուշ ամրոցի տարածքի պեղումների իրականացման համար։ Երրորդ 9,900,000 դրամ գումարը ներառյալ ավելացված արժեքի հարկը դրամաշնորհային պայմանագրի հիման վրա հատկացվում է Հայաստանի պատմության թանգարան ՊՕԱԿ-ին Արենի 1 քարանձավից գտած մեր թվարկությունից առաջ 3600-3500 թվականների հնագիտական գտածո կաշվե ոտնամանի պահպանման համար հատուկ ցուցապահարանի պատրաստման և տեղադրման աշխատանքների ձեռբերման համար։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, մենք Հայաստանում պատմամշակութային ժառանգության պահպանման խնդիրների նկատմամբ առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնենք, որովհետև կարևորում ենք մեր ինքնության և պատմության հուշարձանների պահպանումը, նաև մենք նախորդ տարվանից, այսինքն 2020 թվականից մի ծրագիր պիտի սկսեինք, որը պատերազմի պատճառով ընդհատվեց, խոսքը մեր